123 353 հոգու համար կենսաթոշակը բարձրանալու է 10 000 դրամ եւ ավելի, մնացած 39 594 հոգու համար կենսաթոշակը բարձրանալու է շուրջ 8500 դրամով, նրանք հիմնականում երկարամյա զինվորական կենսաթոշակ ստացող մեր քաղաքացիներն են, որոնց կենսաթոշակը արդեն իսկ միջինում կազմում է 95 000 դրամ։ Նաև նախատեսված է բարձրացում հաշմանդամություն ունեցող մեր քաղաքացիների համար, որոնց դեպքում նույնպես նպաստները բարձրանալու են ուղիղ 10 000 դրամով եւ հիշեցման կարգով տեղեկացնեմ, որ առաջին, երկրորդ եւ երրորդ խմբի եւ ֆունկցիոնալության խորը ծանր եւ միջին սահմանափակում ունեցող քաղաքացիների նպաստները այսօր 39, 37,5 եւ 36 000 դրամ են եւ դառնալու են դրանք 49, 47,5 եւ 46 000 դրամ։ Պարոն Թորոսյան, ապրիլի ստացվող թոշակը արդեն այս փոփոխությունները ներառյալ կլինեն։ Քանի որ ապրիլի 1-ը աշխատանքային օր է, առաջի աշխատանքային օրը կփոխանցվեն փոփոխված չափերով արդեն։ Շատ լավ։